Ողջույն։ Այս շաբաթ Երևան Today կայքում գործարկել ենք նոր նախագիծ։ Անվանել ենք «Տեղեկանք Նիկոլ Փաշինյանին ընտրածների համար»։ Փորձել ենք հնարավորինս ամբողջացնել Փաշինյանի տված ու չկատարած խոստումների պատկերը։ Ինչու են կանոնը դրել «Տեղեկանք»։ Երբ քաղաքացին ինչ-որ տեղեկություն է ուզում ստանալ պաշտոնական գրագրություններով, տեղեկանքով դիմում է եւ ստանում։ Այս դեպքում մարտի 2018 թվականի դեկտեմբերին կամ 2021 թվականի հունիսին ընտրել է նրան։ Սիրուն աչքերի համար չի ընտրել, ընտրել է խոստումների համար։ Հիմա մենք անվճար տեղեկանք ենք տալիս, տեսնելու ինչի համար ընտրել է, ինչ վիճակում է դա։ Մենք իրական պատկերը տալիս ենք, թող մարդ ինքը որոշի, բավարարված է, թե չէ, եզրակացությունները ինքանի։ Կարող է օգտակար լինել նաև ընդդիմադիր հասարակական քաղաքական գործիչներին, որոնց համար նաև կլինի հիշողության թարմացում։ Իհարկե իշխանությունն էլ կարող է օգտվել եւ վերհիշել, թե ինչեր է խոստացել ու խափել։ Եվ այսպես, 2018 թվականի ապրիլի 4-ին ռադիոյի դուռը ջարդելուց հետո, երբ անցնում էին ֆուտբոլի ֆեդերացիայի մոտով, կոչ հղեց Ռուբեն Հայրապետյանին, թե «Ֆուտբոլը ձախողել ես, գնա»։ Ասաց, ես ավելի լավ ֆուտբոլ եմ խաղում, քան քո ստեղծած հավաքականի ֆուտբոլիստները։ Ռուբեն Հայրապետյանը գնաց, եկան Նիկոլենք, ու այսօր հավաքականը այնքան վատ դիրքերում է, որ հավաքականի համեմատ Նիկոլը ոսկե գնդակի է արժանի։ 2018 թվականին Ֆրանսիայի հրապարակում խոստացավ Բուհերը ապակաղաքականացնել։ Ինչ արեց։ ԵՊՀ հոկաբարձությունների խորհրդի նախագահը Սուրեն Պապիկյանն է, ռեկտորը ձեր խմբակցության նախկին падգամավոր Հովանես Հովանիսյանը։ Մանկավարժականում կրթության նախարարն է, Բրյուսովում Նիկոլի թիմակիցներից կազմված խորհուրդ, տնտեսագիտականում Վահագն Խաչատուրյանն է, պոլիտեխնիկում Տիգրան Ավինյանն է եւ այլն չթվարկեմ այդքանը։ Ասում է դե ԿՊԱԿ-ների եմ դրել, որ չքաղաքականացնեմ Բուհերը։ Աբսուրդ։ 2018 թվականին ասում էր, եթե նախկինում ինչ-որ ընկերության սեփականատերը պարզվում էր, որ ասենք, նախկին վարչապետի եղբայրն է, եւ նրան փոխարինում էր նոր վարչապետի եղբայրը, ապա այսուհետ նման բաներ չեն լինելու։ Եկավ իշխանության, ու իր խոպանչի եղբայրը վերադարձավ, մի տարում դարձավ 4 ընկերության տնորեն։ Ալեն Սիմոնյանի եղբորն էլ չեմ ասում, որ դարձավ ասֆալտի մագնատ պետական տենդերներում։ Խոստումներից մեկը Վերին Լարսին այլընտրանք ստեղծելն էր։ Տարվա կեսը բեռնատարների վարորդները Լարսի անցակետից մի քանի կիլոմետր հեռու հերթում քնում են ֆուրի մեջ։ ԿՊԱԿ-ներն ասում են՝ հույսը Ադրբեջանն է, սահմանը բացենք, այլընտրանք կլինի։ Ելույթ էր ունենում ժողովրդի առաջ, թե 40 րոպեում բանանի շաքարավազի բենզինի մենաշնորը վերացրելը։ Այն վաղ բանանի գինը 7-800 դրամ էր, նոր տարուն 1000 դրամ մինչև։ Հիմա էլ շատ հաճախ նույն գինն է, ու չգիտենք էլ մենաշնոր կար, թե չկար։ Շաքարավազի 95%-ը նույն մարդն է էլի բերում։ Բենզինում էլ Խաչատուր Սուքիասյանը կամ ընտանիքը դարձան փայատեր։ Գինն էլ են վաղ 470 դրամ էր, հիմա 570, բայց ինչ ես խոսում։ Ասում է իր ռազմական բյուջեն 5 տարում կդարձնեմ 3 միլիարդ դոլար, 1 միլիարդ 40 միլիոն է, այսինքն մոտ 1.8 միլիարդ դոլար խափել ես։ Ասում էր, մենք իշխանությունը ճանկրելու, կրծելու, գրկելու խնդիր չունենք։ Պատերազմից հետո Սաղազգը Հայաստանում Սփյուռքում նախագահ, կաթողիկոս, գեներալներ եւ այլն պահանջում էին հրաժարականը, ատամներով պահեցիր, հետո էլ սկսեցիր համայնքները խլել։ Խոստացել է իր աղետի գոտու բնակիչների նկատմամբ պարտավորությունները կատարել։ Այսօրվա դրությամբ 2600 հատ դոմիկ կա, 1016 ընտանիք էլ տուն չունի։ Մեկ ասում էր՝ տուն կտանք, մեկ էլ ասում էր՝ կարողա մարդը գնացելա կազինոյում խաղացելա տուն ունեցվածքը պարտվելա, հոտուն չեմ տա։ Կարողայով է իր որոշում։ Քոչանի ժամանակ 2000 քանի հարյուր հատ բնակարան էր սարքվել։ Մի անգամ չասած, ինչի տուն տամ, կարողա ծախեք։ 100 անգամ խոստացել է, տնտեսական աճը կհասցնենք քաղաքացիներին։ Ժողովուրդ ջան, ո՞ր մեկը է կզգում տնտեսական աճը ձեզ վրա։ Թիվ չբերեմ, ամեն մեկդ որոշեք այդ խոստման արդյունքը։ Խոստանում էր ընդունելու աշխատավարձը դարձնել 500,000 դրամից բարձր։ Դուք գիտեք ձեր աշխատավարձի չափը ու գիտեք ինչին է հերիքում։
իսկ նախարարներին կրկնապատկվել է դատավոր, դատախազներին եւ այլն։ Քանի անգամ ասել է. Ժողովուրդ ջան, վստահ եղեք, որ ձեր ամեն մի կոպեկը ըստ նպատակի ծախսելու ենք։ Մի քանի հաղորդում նվիրել եմ դրան։ Ինքս հաշվել է մի քանի 100 միլիոն դոլարի անարդյունավետ ծախս, այլ թռիչքներ մասնավոր ինքնաթիռներով, այլ ամանորյա շռայլ ծախսեր, պատավատներ, գործողումներ, ցուցահանդեսներ, անպիտան զենքեր եւ այլն։ Հանդիպել էր դասախոսներին, ասում էր, պետք է փոխենք խոշոր հարկատուների տասնյակը։ Հանքերն են, ասում էր, հիմա բնականն են, աշնորներն են եւ այլն, պետք է տեխնոլոգիաները լինեն։ Բա հիմա ինչերն են։ Էլի հանքերն են, էլի բնական մենաշնորները, սիգարետ արտադրող վաճառողները, բանկերը, տեխնոլոգիա չկա։ Ասում էր հայկական ավիացիան համապատասխանեցնել ենք միջազգային լավագույն չափանիշներին։ Լրիվ հակառակը գցեցին Եվրամիության սև ցուցակ։ Եվրամիությունը փակեց օթային տարածքը, ասած թռիչքային անվտանգության եվրոպական ստանդարտներից հեռու եք։ 2018 թվականին ասում էր ինձ ընտրեք, մինչև 2024 թիվը խմելու ջուրը չի թանկանա։ Երկու անգամ թանկացել է։ 2022 թվի հունվարին 20 դրամով, 23 թվականին 9 դրամով։ Հաջորդ տարի էժանանալու է 247 դրամով եւ կազմի 206 դրամ։ Ստացվում է, Նիկոլ Փաշինյանը, որ խոստանում էր մինչև 2024 թվականը ջուրը չթանկացնի, թանկացրել է 30 դրամով, էժանացել է 2 դրամ 50 լումայով։ Ասում էր քաղաքացիներին տուգանելու, պատժելու այս խելագար մոլուցքին պետք է վերջ դնել ժամ առաջ։ Եթե տուգանում ենք, էլ գոնե Հայաստանի սոցիալ-տնտեսական վիճակին համապատասխան տուգանենք։ Բազմաթիվ օրինակներ ենք բերել, որ քաղաքացուն սարքել են տուգանքի մատերիալ։ Տուգանքի յուրահատուկ ձև է հարկերի բարձրացումը, турքերի բարձրացումը, նոր турքեր սահմանելը, չվճարելու դեպքում տուգանք։ Շինթուրքության турք բնակարանների վարձակալության վճարներ, աղամանի տուգանք, կտրած ձմերուկի տուգանք, կարմիր գծերի տուրքեր եւ այլն լիքը կա։ Որ մինչեւ 800 000 դրամ տուգանք եք սահմանել փողոցային երաշտին, դա ձեր ասած թվարկած ինչով է համապատասխանում այն սոցիալ-տնտեսական վիճակին։ Անցած տարվա նոյեմբերին հենց Նիկոլի Կեցավայրի մոտ քաղաքացին ինքնարկիզվեց, որովհետև ասում էին 10,000 դրամ տուգանքի պատճառով ավտոմեքենան դահակն վերցրել է։ Ապրոստի միակ միջոցն էր, շշեր էր հավաքում հանձնում դրանով։ Ասում էր, ոչ ոք փորձ չանի հանկարծ դպրոցի տնօրեններին, ուսուցիչներին ներքաշել ընտրական process-ների մեջ։ Ով ուզում է լինի, խոստանում էր պատժել, ասում էր, «Էս էլ նախկինը չէ»։ Ընդհանրապես վերջերս Երևանի ավականում դրություններին Ավինյանի քարոզարշավին ակտիվիստը ուղիղ եթերում ու մոտենում էր, պարզ մեր ինչ որ դպրոցից է բերվել, մանկապարտեզից, գրադարանից, սպորտ դպրոցից, մշակույթի տնից, ցուցակով բերման են ենթարկվել։ Նիկոլի քարոզարշավներին լիքը ուսուցիչ ու աշակերտ էին։ Բայց էլ ՀՀԿ-ն լավ էլ անում էր, նրանց վաղ տասում էին հանցավոր ռեժիմ, ձեր վաղ հանդիպում սիրելի վարչապետի հետ։ Ղարաբաղում ելույթ էր ունենում, ասում էր, ուղղակի անիմաստ է Հայաստանի գործող կառավարությունը կասկածել Արցախի դեմ որևէ հնարավոր դավադրության մեջ։ Դավադրությունը բացառված է։ Բա ով հանձնեց Ադրբեջանին նրա կազմ, ով ճանաչեց։ Խոստանում էր, Հայաստանում եւ Արցախում դատարանները պետք է լինեն անկախ։ Հետո բացահայտվում էին գաղտնալուսումներ, որ ԱԱՑ ու ՀԿՑ պետերի հետ Քոչարյանի կալանքն էիք որոշում։ Հետո դատարաններ էիք շրջափակում, հետո ասում էիր, ինչի այսօր դատավոր կա տենց, որ վարչապետի ասածը կարողա չանի։ Ասում էր, մենք սրանից հետո պետք է մենակ որակյալ ասֆալտ տանենք։ Դու գլուխ ես գովում ասֆալտովդ, ազգային ժողովում էլ քո դեպուտատ Նարեկ Ղարամանյանը ասում է, պետությունը փող ունի, ծախսում ասֆալտի վրա, աշխատանքա ցույց տալիս, բայց երկու ամիս հետո այդ ասֆալտը գոյություն չունի, քանի մենք մերոնցով ենք ասեմ։ Զգուշացնում եմ, որ մենք մերոնցով չենք, նկարում են, սուս մնա, ասում է, վայ։ Միակ խոստում եմ այս շաբաթվա ընթացքում մեր տեղադրածներից, որ կատարել ես, գիտես որն է։ 2019 թվականի օգոստոսի 5-ին Ստեփանակերտի հրապարակում ասացիր, 2018 թվականի գարունանը Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի, թավշա, ժողովրդական հեղափոխությունը ուղղակի ազդեցություն պետք է ունենա Արցախի ու Սփյուռքի վրա։ Այո, ունեցավ։ Արցախը հանձնեցիր, Սփյուռքի հետ էլ կապերը համարյա կտրել ես։ Ժամանակը չի հերիքի բոլորը կարդալու համար։ Կարող եք մեր կայքում գտնել, առանձին շարքով դրել ենք, փաստերով,
հղումներով։ Կարճ ասած, այն որ ասում են խափելով մանա գալիս, այ քո ու ձեր մասին է։ Տեսեք Ժողովուրդ ջան, թե ինչ խոստումներով են եկել իշխանության, գալուց հետո ինչ խոստումներ են տվել ու ինչ են արել։ 5 տարվա մեջ այնքան իրադարձություն եղավ, որ երբեմն մեր մտքից էլ է թռնում, թե ինչպես են խափել, մոլորեցրել մարդկանց։ Այս հիշողության թարմացումները կարծում եմ շատ կարևոր են, հատկապես հետագայի համար։